Ողջույն, սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ, բարի գալուստ իմ համեղ ալիք։ Սիրելիներ, շնորհակալ եմ, որ դիտում եք իմ տեսանյութերը եւ շնորհակալ եմ ձեր ջերմ անկեղծ մեկնաբանությունների համար։ Ինչպես տեսնում եք, այսօր ես պատրաստում եմ մսով, բանջարեղենով շատ-շատ համեղ ուտեստ։ Դե ինչ, եթե հետաքրքրեց, ուրեմն մնացեք իմ ալիքում եւ տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Առաջին էտապում ես կմշակեմ բրոկոլին, ինչպես տեսնում եք, արդեն կտրատել եմ եւ վրան ավելացնում եմ եռման ջուր։ 3-ից 4 րոպե կթողնեմ եռման ջրի մեջ, որից հետո կհանեմ, լավ կլվանամ սառը ջրով եւ կթողնեմ սառը ջրի մեջ, ավելացնելով մի քանի կտոր սառույց։ Սա օգնում է, որ պահպանվի բրոկոլիի թարմ կանաչ գույնը։ Եվ հիմա արդեն թավայի մեջ սոխարած եմ պատրաստում, ավելացրեցի ձետ, կտրատած սոխ եւ կեղևահանած պոմիդորներ։ Կթողնեմ մի փոքր սա կեփվի։ Հիմա կավելացնեմ արդեն համեմունքները, սև, մոխրագույն աղացած պղպեղ, կարմիր պղպեղ, մշկընկույս, ամառվա ընթացքում ցանկալի է սնվել ավելի շատ բանջարեղենային սնունդով, որպեսզի կարողանանք հեշտ հաղթահարել այս ամռան տապը։ Ավելացնում եմ պրովանսի համեմունք, եթե չունեք, կարող եք օրիգանո կամ ուրց ավելացնել։ Եվ հիմա արդեն ավելացնում եմ սիսերը, որը եփել եմ առավոտյան։ 3 գիշերը թրջեցի սառը ջրով և առավոտյան եփեցի։ Հիմա ավելացնելու եմ խաշած միս, որը ես պատրաստում եմ հատուկ եղանակով։ Միսը խաշում եմ առանց ջրի։ Միզ արմացեք, այո, առանց ջրի։ Ես հղումը կտեղադրեմ մեկնաբանության բաժնում և կարող եք դիտել այդ տեսանյութը, դուք էլ պատրաստեք իմ տարբերակով։ Տեսեք, հալվում է ձեռքերիս մեջ, ահա, շատ համեղ տարբերակ է, պատրաստեք և կհամոզվեք։ Եվ հիմա միսը լցրեցի վրան իր համեղ հյութով, ահա, կխառնեմ, կավելացնեմ սև և կանաչ ձիթապտուղ, հրաշալի ուտեստ է սա։ Եվ ահա պահածոյացրած բամիա։ Նույնիսկ կարող եք ուտել սառը վիճակում։ Մի քանի պաչ կտրատած սխտոր, ահա, և կպակեմ կափարիչը, կթողնեմ, որ համերը խառնվեն։ Ինչու եմ ասում համերը խառնվեն, որտև արդեն բոլոր բաղադրիչները եփված էին։ Հիմա տեսեք, ավելացնում եմ բրոկոլին, վերջին պահին արդեն տեսեք ինչ թարմ կանաչ տեսք ունի, կարծես թե երջրի մեջ չի եղել։ Ահա, կրկին կպակեմ կափարիչը և կթողնեմ, որ բրոկոլին էլ մի փոքր եփվի մեջը։ Այս ընթացքում ուզում եմ հիշեցնել ձեզ, որ կարող եք բաժանորդագրվել իմ ալիքին և լինել իմ հավատարիմ հետևորդը։ Ահա տեսեք, պատրաստ է, հիմա ես այն կփորձեմ։ Շատ-շատ համեղ, իհարկե մենք այն ուտելու ենք սառը վիճակում։ Տեսեք, բրոկոլին բացարձակապես գույնը չի փոխել։ Շատ-շատ համեղ է։ Ահա, սիրելիներ, այսօր այսքանը, ես ձեզ մաղթում եմ, որ առողջ ծնվեք, երկար ապրեք և բաց չթողնեք իմ հերթական տեսանյութերը։ Լավ մնացեք, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ անգամ։